Հանուն հոր, երրորդու և սուրբ հոգու, ամեն։ Այո, թողորդնյա լինի մեր Տերը, իրոք ինչ սքանչելի վկայություն տվեց մեր ամեն քույրը, իրոք ինչքան այս տեսակ մարդիկ կան, որ մենք տեսնում ենք, որ եթե ոնց որ Հիսուսը ասաց, չէ, եթե հավատաս, ամեն բան հնարավոր է։ Ուրեմն շատ տեղեր, ոնց որ մեր բժիշկը մենք ենք առաջինը, մեր մեջից մենք պետք է վստահենք Աստծուն, իր խոսքին, ու այս տեսակ հավատքով քայլենք առաջ, որովհետև ողորմություն անունը սիրելիներ Աստվածը եւ ինքն է որոշում օրը, ժամանակը, իրավիճակները ինքն է ղեկավարում։ Մեզանից ասում է մենք անդադար, ոնց որ ասում է անդադար աղոթք արեք, բայց ինքը ինքն է ժամեր որոշողը, ինքն է բժշկողը, ինքն է աներողը և ինքը գիտի ամենքիս համար ինչ անի, ոնց անի։ Մենք մեր գործը պետք անենք, որպես քրիստոնյաներ, որպես Աստծո զավակներ, մենք մեր դիրքի մեջ պետք է մնանք, մնացած բանը Աստված բանի։ Այսօր աշխարհը, աշխարհի մեջ շատ զարմանալի մի երևույթ կա, մարդիկ պարծենում են տարբեր տեսակ բաներով, անիմաստ բաներով մարդը հպարտանում է, ուրախանում է, ինչ որ զարմանում ես, որ այդ փուչ բաները, եթե քեզ տալիս են այդ ուրախությունը, բա եթե մարդը հավիտենական Աստծուն ճանաչի, հավիտենական ուրախությունը ինչքան լավ բան է։ Այսօր երկրորդային բաներով անիմաստ շորի համար է մարդ ուրախանում, ինչ որ մեքենայի համար, չգիտեմ ինչի համար, նյութական ինչ-որ բաների համար այսօր պարծենում են, իմը քոնից լավն է, ես քոնից ավելի մեծ տուն կսարքեմ, չգիտեմ իմ ավտոն քոնից մեծ թող լինի, շատ թանկ լինի, մարդիկ ոչ թե ասում են, գիտես այս շորս հարմար է ինձ, հաղթում են որտև ինձ հարմար, այլ ասում են, գիտես էս ինչ խանութից ու էս ինչ գնից գնով եմ առել, որ սաղ զարմանան, հայն ինչ օգուտ, երբ որ այդ թանկանոտ շորը դու մի ժամ ես հագնելու, կցես ենքում, որտև չես էլ օգտագործելու։ Այսինքն ես փուչ պարծենկոտությունները, փուչ ինչ-որ ուրախությունները մեր կյանքի մեջ ոչինչն էլ չի անի։ Կամ այսօր շատ անգամ այս ամուսնությունն է դարձել շատերի համար մատերի փաթաթան, խաղալիք է դարձել, ինչ-որ շաբլոն բան, բոլորը ամուսնանում են սենց, կներեք սենց, մի հատ մեծ խմբով մի տենդենցիա սկսում, ամուսնանում են, վայ ես էլ ամուսնանամ։ Բայց շատ քչերն են այդ ամուսանալու փուլի մեջ մտածում, իրանք շատ ուշ քայլ են կազմում, ընտանիք են կազմում, հիմքը պետք է ճիշտ լինի, հիմքը պետք է ուշադիր լինեն, որ շեղումներ չտա, որովհետև մի փոքր շեղումը ամուսնության սկզբում կամ այդ մտերմության, այդ նոր ընտանիք կազմելու հիմքը եթե սխալ է դրվում, տարիներ հետո շեղումը շատ ավելի մեծ կլինի, սիրելիներ։ Եվ նման շատ բաներ մեր կյանքի մեջ մենք երբեմն այս երկրորդային բաներով տարվելով մոռանում ենք, որ կյանքում կա առաջնային բաներ, ինչի համար մեր կյանքը մենք պետք է կարողանանք նվիրենք այս բաներին, մենք պետք է նեղություն քաշենք ավելի այդ բաների համար, քան ստե երկրորդային ու փուչ բաների համար։ Ինչի մասին է խոսքը, քիչ հետո կիմանանք։ Եվ այս վերջի ժամանակների մեջ մարդիկ այնքան են նյութական դարձել, որ չեն համատում, որ կա վարձատրություն, վարձատրություն, ոնց որ երկրի վրա մարդը աշխատում է, իրան փող է տալիս, ասում են, «Դու աշխատանքի վարձն ա, ես քեզ վարձատրում եմ քո աշխատանքի դիմաց»։ Ճիշտ այդպես էլ, եթե մենք Հիսուս Քրիստոսի համար ապրենք, Հիսուսի խոսքով ապրենք, Աստծո կամքը կատարենք, Աստված այս բաները անելու մեջ է մեզ երկնային գանձը տալու, երկնային վարձ է տալու։ Շատ շատեր այսօր քրիստոնյաներին է խոսքս վերաբերվում, չեն համատում հավիտենական վարձատրությանը, ասում եմ, քյարս ո՞րն է, այս խեղճին օգնեցի, այս անճարին գնացի, այդ մի պահը օգնեցի, տիրություն արեցի, կամ այս գործը արեցի իր համար և այլն, ասում եմ, օգուտս ո՞րն է, անիմաստ ժամանակ վատնեցի, անիմաստ չի։ Հիսուս ասում է, մեկ գավաթ ջուր իմ անունով, երբ որ դուք մեկին եք տալիս, իմ անունով եք անում այդ բան, ասում է, երկնքում դուք վարձ եք ունենում։ Այսինքն ամեն աննշան արարքը, թվում է ինչ աննշան բան, մի բաժակ ջուր, բայց այդ մեկ բաժակ ջուրը պատկերացրեք ինչքան մեծ է այն մարդու համար, ով սրտած ծառավա ու ընկած ջուր է ման գալիս, ու այդ մեկ բաժակ ջուրը դու տալիս ես իրան։ Այդ ջուրը հենց Աստծո խոսքն է մեր համար, որ այնքան մարդիկ կան, որ մի փոքր Աստծո խոսքը
Մի բառը կար այդ մարդուն ամբողջությամբ բժշկի։ Աստծո բերնից ելած այդ մեկ խոսքը հավիտենականության մեջ, թե երկրի վրա նայեք Աստված ինչ ասում։ Աստված ասաց լույս լինի։ Մեկ է տեսնում են լույս ա լինում։ Նայեք մի հատ խոսքը ասում ու հստակ մի հատ բան ա տեղ ունենում։ Աստծո ասածը ամեն բանը կատարվում ա, սիրելիներ։ Եվ եթե մենք էլ ինձանից սկսած մենք էլ հավատանք, որ ինչ որ Սուրբ Գրքում ասում ա, դա Աստծո խոսքը նաև իրոք կկատարվի մեր կյանքում, եթե վստահենք այդ խոսքին, մեծ օգնություն մեր կժառանգենի։ Այսօր մի հետաքրքիր տեղ ենք կարդալու Ավետարանից, Աստծո խոսքից, Նոր Գտակարան, 7 Կորինթացի, 11-րդ գլուխ, 16-րդ տնից պետք է ընթերցենք։ Պողոս առաքյալի գործունեությունը և տառապանքը։ Դարձյալ ասում եմ ձեզ, թող ոչ մեկը ինձ հիմարի տեղ չդնի, ապա թե ոչ, թեկուզ իբրև հիմար ընդունեցեք ինձ, որ ես ինքս ինձանով մի քիչ պարծենամ։ Ինչ որ պարծենալիս ասում եմ, ոչ թե տիրոջ հավանությամբ, այլ անմտությամբ եմ ասում, տեսնելով, որ շատերն են պարծենում մարմնի կողմից, ես էլ եմ պարծենալու։ Մարդիկ էին հայտնվել Կորինթոսի մեջ, որ պարծենում էին, գիտեք, մենք ենք առաքյալներ, մենք տիրոջ սառաներ ենք, մենք ես ենք արը, այն ենք արը եւ այլն։ Հավանաբար այս վերջ Պողոսին էլ ոնց որ արհամարած ունենային, թե ինքը ով ա, ինչ ա, ինքը ստից առաքյալը եւ այլը, ու Պողոսը երբեք սենց բաներ չի ասել, էլի, որ ասմա, ոնց թե անմիտ եմ, անմիտի նման ասմա չպարծենամ հանգարց այդ բաներով, բայց ասմա, որ իմանաք, որ ես ով եմ, ինչ եմ, ես էլ եմ ձեզ ասում, ինչ ասում, որովհետև հիմարներին հոժարությամբ եք հանդուրժում դուք ձեզ իմաստուն կարծելով։ Այո, հանդուրժում եք, եթե մեկը ձեզ տապանքի մեջ առնի, եթե մեկը ուտի ձեր ունեցվածքը, եթե մեկը ձեզանից մի բան վերցնի, եթե մեկը ինքն իրեն բարձրացնի, եթե մեկը խփի ձեր երեսին, նախատինքի մասին եմ ասում, իբրև թե մենք տկար ենք եղել, սակայն ինչով որ մեկը համարձակվի պարծենալ, անմտությամբ եմ խոսում, ես էլ պիտի համարձակվեմ։ Խեղճը դառնացած ասում է, գալիս են, ձեզ շահագործում են, ձեզ հարվածում են, ես են անում են, ասում ատենցին ավելի եք դուք սիրում, ավելի եք ընդունում, ով որ իրան ստից առաքյալի տեղա դնում եւ այլն, քան թե մեկին, ով անկեղծ ձեր համար ցավը քաշել։ Ասում է, դե որ ատենցները ձեր առջև պարծենում են, ասում է, ես էլ եմ համարձակվում պարծենալ, ինչ ասում, նրանք եբրայցի են, ես էլ։ Ուրեմն մարդիկ էին հայտնվել, որ ասում են, գիտեք, մենք եբրայցի ենք, Աբրահամի սերունդ ենք, ուխտի զավակները մենք ենք, իսկ Ադամ եւ այլն, ասես բաներ են խոսում։ Եվ Պողոս առաքյալը ինքն էլ ասում, եթե մեկ ասում է եբրայցի, հա, ես էլ եմ եբրայցի, հիշում եք, չէ՞, ով է Պողոսը, ինչ մեջ փարիսեցի էր, որ զարակելոցի մեջ կարդում ենք, տեսնում ենք, ում աշակերտները, ինչ արել, իսրայելացի են դրանք ասում, ես էլ եմ իսրայելացի, Փարիսեցի էր Պողոսը, հիշեք, Աբրահամի սերունդ էր, ասում է, ես էլ եմ Աբրահամի սերունդ։ Շարունակում եմ, Քրիստոսի պաշտոնյաներ եմ, հիմարի պես եմ խոսում, հլնայի ինչքան է իրան բանանում, ասում է, էլ ավելի ես եմ Քրիստոսի պաշտոնյան, աշխատանքներով ավելի, ուրեմն, ինչ հետաքրքիր է, ինչ համեմատություններ է բերում, ասում են, ինչ գործեր արել, որ ուրեմն Պողոս առաքյալը ոնց է դարձի գալիս, իր դարձը հիշում եք, չէ, ինքը պետք է գնար քրիստոնյաներին բռներ, հալածեր, ճանապարհին հենց Հիսուսն է հայտնվում իրան, եւ հայտնվելուց հետո տեսնում ենք դարձ առնում Պողոսը եւ սկսում է ծառայել այդ տիրոջը, այն մեկը, որ թշնամի էր, հիմա դառնում է այդ մեկի ծառան։ Եվ տարօրինակ բան անում, որ այս մարդիկ պարծելում են, որ թե ինչ աշխատանքներ արել որ Պողոսը։ Եվ Պողոս առաքյալը, գիտեք, շատ անգամ ասում են հեթանոսների առաքյալ, ինչի, որովհետև եթե մյուս առաքյալները հրյաների մեջ էին, չէ, խարոզում, հրյաների մեջ էին, ոնց որ ասած, այդ առաքյալները բան անում, այս Պողոս առաքյալը ինչ արեց, գնաց հեթանոսների մեջ, անաստված ազգերի մեջ, որ հազար ձևի աստվածներ ունեին, տարբեր տեսակի մարդկանց էին պաշտում, աստվածներ էին պաշտում եւ այլն, այս Պողոս առաքյալը գնաց այդ տեսակ մարդկանց մեջ,
անհավատների մեջ ավետարներ քարոզում, սիրելիներ։ Ուրեմն ասում ա, եթե աշխատանքներով եք բարձրանում, ես ձեզանից ավելի եմ, ավելի գործեր եմ արել, ծեծերով, չափից ավելի, ասում ա, եթե գանք հասնենք ծեծերին, որ ով ա մեզանից շատ Հիսուսի համար, Հիսուսի անվան համար ծեծքեր է, ասում ա, ես չափից ավելի եմ ծեծքեր է, կարդում ենք իրոք նոր կտականը, տեսնում ենք, էլ քարերով են խփում, էլ ծեծում են, ինչ ասես անում են այստեղ ճառաքյալի։ Ուրեմն նայեք, եւ աշխատանքով առավել, ծեծելով ասում ա չափից ավելի, բանտարկություններով հաճախակի, ուրեմն Հիսուսի անվան համար շատ անգամներ բանտարկ ստեղ Պողոս առաքյալը, տեսել են Հիսուս ա քարոզը եւ այլը, բռնել արել բանտարկել են, որ չքարոզի։ Գիտեք, նոր կտականի մեջ մենակ երեք ուղերձ առաքյալը բանդից ա դել։ Ունենց ուղերձներ, որ ասում ա, ուրախ երեք ամեն ժամանակ, այդ ուրախ երեքը գրել ա բանդից։ Նեղության մեջ եղող մարդը ես ինչ կոչ էր անում, նեղության մեջ ասես ամենադժոխքային տեղում են, վերջ, էսի կյանքիս վերջնա, չէ՞, շատ տեղեր գաղութ ա համարվում այս երկրի վրա դժոխք ու ամենավերջի տեղը։ Բայց իրականում այդ գաղութների մեջ այսօր շատ մարդիկ ավելի ազատ են, քան մենք այստեղ նստածներս։ Շատ այդ տեսակ մարդիկ ավելի են ասում մոտ, քան մենք այդ նեղության մեջ ավելի ասում մոտ են, քան ես լայն օրերի մեջ ենք, մենք մտածում ենք, թե ասում շատ մոտ ենք։ Ուրեմն ասում ավելի շատ բանտարկվեցի, մահվան վտանգների մեջ շատ անգամներ, մահվան մեջով անցել, քանի անգամ ուզել են սպանել, հիշում եք էլի գործ առաքելոց, մարդիկ են հայտնվում, գլուխները ճպլացնում են իրանց, ուխտեր են անում, այսա սրան գնում ենք սպանել, ինչ ձևի ասես հակառակորդներ ունենում, ասում ա, դե նայեք, ասում ա, ինչ վտանգների մեջով եմ անցել, հրեաների կողմից 5 անգամ 40-ից 1 պակաս ծեծվեցի, ծեծել են, քանի անգամ ասում ա, 3 անգամ ձախտվեցի, ձախկելը գիտեք որն ա, մեր տատիները, մամաները ճիպոտով գուրթ են, չէ՞ չփխում, այդ էլ հատուկ բարակ ճիպոտը եղել, շատ ուժեղ ա դաղել, բռնել այս ճիպոտը արել են խեղճ Պողոսին, 3 անգամ ասում ա ճիպոտը հարվել են, 1 անգամ քարկոծվեցի, քարերով այնքան են խփել, մտածել են մեռա, տարեկցել են դիակենքում, բայց գալի քրիստոնյաները վերցնում տանում են, կենթանանում ա ինքը, 3 անգամ նավաբեկության ենթարկվեցի, ուր էր գնում նավաբեկության, նավավուր էր գնում, գնում էր իրա հաճույքները, հոգար չէ, գնում էր ավետարանը քարոզել ու նեղությունների մեջ էր գնում, նավաբեկության մեջ, 1 ցերեկ և գիշեր ծովի անդունդի մեջ մնացի, հետաքրքիր ա, հլը նայեք, ծովի մեջ, գիշեր ցերեկ մնացել ա, 1 գիշեր ու ցերեկ ջրերի մեջ, շատ անգամ ճամփորդությունների մեջ գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, ուրեմն բնական աղետների մեջ ա ընկել, դժվարություններ ա եղել, բնության գրկում, ոնց ասեմ, շատ դժվար ա, որ բնության գրկում մարդը անցնի, մանավանդ այդ ժամանակները, այսօր մենք ինչ-որ հմտություններ գիտենք, անտառում ապրելու, ջրի մեջ, ոնց ջուր հայթայթես, ինչ անես, բայց այդ ժամանակները շատ դժվարություններ ա եղել, և մանավանդ մարդիկ սենց ոտով ընգած, նեղությունների մեջով, նահով, բաներով, ոտքով գնացի ավետարան են քարոզել ազգերի մեջ։ Եվ ճանապարհներին ասում ա, ինչ է լինում, ավազակներից վտանգներ, հարձակվում են իրանց վրա, այն ժամանակ ճամփորդներին թալանում են, հիշում եք բարի սամարացու առակը, որ ճամփորդներից մեկին ավազակները հարձակվում, կողոպում են, ամեն ժամանակ եղել են սենց ավազակներ, և շատերը այդպես Պողոս առաքյալն էլ այդ թվում, քարոզների գնալու ժամանակ, ճամփորդությունների ժամանակ շատ հաճախակի ավազակների հարձակման տակ ա հայտնվել, ազգիցս վտանգներ, ինքը եբրայեցի էր, չէ, իրա ժողովրդից, հրեաներից անգամ ինքը վտանգների մեջ ա եղել, իրա ազգն ա իրան ճնշել, նեղացրել, հեթանոսներից վտանգներ, գնում էր հեթանոսների մեջ, ասում են էսի հրեայա, էսի եկել ա մեզ հավատափող անի, չգիտեմ ինչ անի, հա, վտանգների մեջ ա եղել, անընդհատ ժողովրդին գրգռել են, որ հեռնեն, նեղացնեն իրան, հա, հլը տեսեք ինչերի մեջով անցել Պողոս առաքյալը, ազգից վտանգներ, հեթանոսներից վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ,
որ գնում էր քաղաքներ էր գնում, որ քարոզեր, եւ քաղաքի մեջ էլ վտանգների մեջ ընկել։ Անապատի մեջ վտանգներ, անապատ, չգիտեմ ով է եղել մեզանից, մեր համլետեղբարը եղել է անծայրացին ինչ-որ տեղեր, ապա, շոգ, տապ, գիշերները շատ ցուրտ, անապատի մեջ խայթող քարիշներ կան, օձեր կան, իմացեք, եւ այս տեսակ էս ամեն բանի մեջ լինելով, ուրեմն տարբեր վտանգների մեջ է եղել։ Ծովի վրա վտանգներ, սուտ եղբայրներից վտանգներ։ Մարդիկ կային այդ ժամանակ նաև քրիստոնյաների կողքը, առաքյալների կողքը, որ կեղծ եղբայրներ են։ Ոնց որ Հիսուսն է ասում, շատ ասում է գայլեր, գառան դիմակներով կգան, որ ինչ անեն, հոտին վնաս տան։ Կներեք։ Եղբայրներից վտանգներ։ Ուրեմն տեսնում ենք, որ առաքյալը իր կողքը կանգնած մարդկանց էր, ոնց որ Հիսուսն էր, չէ՞, ասում է իր անձը չէր վստահում կողքիների, որովհետև մարդկանց սրտերը գիտեր, որ չար էին իրանք։ Մենք էլ պետք է այս բանից օրինակ վերցնենք։ Մեզ շատ անգամ ասում են, միշտ էլ այստեղ ամեն տեսակ մարդիկ գալիս են, եկեղեցիով ասես գալիս, ամեն իր քույր եղբայր համարողը քույր եղբայր չի։ Մենք շատ զգուշ պետք է լինենք։ Հիսուսը մեզ սովորացրել է, ոնց տարբերել, ով ակերծ, ով ճիշտ, ով որ ավետարանի խոսքը իր կյանքով ապրում է, ով որ ավետարանի խոսքը պահում է իր կյանքով, ասում է ծառին պտուղից ճանաչել։ Այսօր նայեք մեր կողքի ինչքան սենց մարդիկ կան, տարբեր տեսակի քրիստոնյաներ, Հիսուսի անունն են տալիս, Հիսուսի անունով հրաշքներ են անում, Հիսուսի անունով մեծ-մեծ գործեր են անում, բայց հեչ էլ Աստված իրաց չի ճանաչում։ Ոնց որ Տերը ասում է այն օրը գալու, ասեք, Տեր, Բաքու անունով սենց արեցին, բժշկեցին, հրաշքներ արեցին, Հիսուս ասում է, գնացեք, ես ձեզ չեմ էլ ճանաչել։ Ո՞ւմ ասում ես խոսքերը։ Այդ քրիստոնյաներին, ովքեր իրանց քրիստոնյա են համարել ու Աստծո խոսքը չեն պահում, Աստծո պատվիրանը չեն պահում, իրանց կյանքի մեջ չեն գործադրում Աստծո խոսքը, այս մարդիկ սուտ, կեղծ, եղբայրներ, քույրեր են դառնում և վաղը մյուս օրը դառնում են պատուհաս եկեղեցու մեջ և այլն։ Ասում է, ցավի ու տառապանքի մեջ, խեղճ առաքյալը տարբեր տեսակի ցավեր ա տեսել, տարբեր տեսակի տառապանքներ։ Մենք էլ ենք մարդ, Պողոս առաքյալն էլ ա մարդ եղել, մեր նման միս ու արյուն։ Այսօր որ մեկից կանգնացնենք մեր ընտանիքների մեջ, մեր կյանքի մեջ դժվարություններ, ցավեր, նեղություններ ունեն, դտես մեկը չկա, որ ստեղ կատարյալ լինի, ոչ մի պրոբլեմ չունենա, ուրեմն մի բան ինչ է պարտվում, որովհետև ավետարանը մեզ ասում է, եթե մեկը ուզում է Աստված պաշտությամբ ապրի, Աստված պաշտելը ո՞րն է, Հիսուսի խոսքով ապրի, Աստծո կամքը փնտրի կատարի, ասում է այս աշխարհի մեջ, այս աշխարհի մեջ, ասում է դուք պետք է նեղություններ ունենաք, ոչ ոք թող ձեզ չխափի։ Եթե մեկ ուզում է Աստված պաշտությամբ ապրի, պետք է այս աշխարհի մեջ նեղություններ ունենա։ Ես չեմ ասում այն նեղությունները, որ մենք մեր խելքով ենք մեր վրա բերում։ Ես սխալներ եմ անում, նեղություն եմ կրում, ասում եմ, աման, խորանամ, ես տառապում եմ, նեղվում եմ, բան, ով ա մեղավոր։ Դու քո խելքի պատճառով քեզ վնասներ ես հասցնում, քեզ գցում ես դժվարությունների մեջ, հետո ասում ես, աման, չարչարվում եմ ես որպես քրիստոնյա։ Հեչ էլ դրա հետ կապ չունի։ Ուրեմն այս նեղությունները առաքյալը Հիսուսի անվան համար էր գնում։ Ինքը իր համար հաճելի ձևով չէր ասում, ինչ լավ է, ես Աստծուն ճանաչեցի, իմ համար նստեմ, վայելեմ, իմ գիրքը կարդամ, Աստծուն պարտամ, ապրեմ, չէ։ Իրական քրիստոնյաները, ովքեր որ հանդիպում են Աստծուն սիրելիներ, այդ մարդը չի կարա տեղը դիտիկ տա, չի կարա նստի այդ մարդը տեղում։ Կասի, ես էլ եմ պարտավոր այդ լույսը տանեմ, հասցնեմ անմար հոգիներին, ես էլ պետքա Քրիստոսի մասին վկայեմ իմ շրջապատի մեջ։ Չես կարա դու քրիստոնյա համարվես, այդ լույսը պահես քո մեջ ու մնաս քո տեղը, տես բան չկա։ Աստված քեզ ինչ միջավայրի մեջ, որտեղ դնում ա, դու պարտավոր ես Քրիստոսի լույսը տանես, եթե դու Աստծո զավակ ես։ Առաքյալը, որ նստել իր հանգիստ կյանքով ապրեք, այս տառապանքները տաղը չունենար ինքը։ Ինքես ցավերը, տառապանքները, մենք տեսնում ենք, որ Հիսուսի անվան համար էր գրում։ Ինչ էր անում, հլը նայեք,
հաճախակի արթուն հսկումներ, գիշերները չի քնե աղոտ քարը, սովի և ծարավի մեջ, առաքյալա գիտի սովածություններ ա ինչ, աղքատություններ ա ինչ, արստություններ ինչը, ամեն բանի մեջով անցելա, ասում ա, սովի և ծարավի մեջ, շատ անգամ ծոմերի մեջ են մնացել, հաճախ ցրտի և մեղկության մեջ, այի բնական էլի, սուրտ, մենք շատ շոգ անում, ասում ենք, աման շոգա, խարոզի չգնանք, եկերեցի չգանք, ցուրտ անում, աման ցուրտա, կորանամ, կմրսեմ, թե հիվանդանամ, բայց այս մարդիկ չեն նա այդ բաների, այդ նեղությունները հաղթահարելը, ցրտի մեջ, մեղկության մեջ, բացի ասում արտաքին նեղություններից, ուրեմն ոչ միայն արտաքին, ասում ենք, ամեն օր վրաս էր կիտվում բոլոր եկեղեցու հոգսեր, ուրեմն քանի որ ինքը առաքյալ էր, բացի արտաքին այս նեղությունները որ կար, ինքը ուր գնում էր նաև եկեղեցիներ էր հիմնում։ Եվ ասում այդ եկեղեցիների հոգսներ էր իմ վրա, հոգ էր տանում, ժամանակ առ ժամանակ հիշում էր, նամակներ էր գնում, ասում այս ինչ մեկը ոնց ա ձեր վիճակը, ինչ ա, այն մեկին ասա սենց լինի, այս մեկը թող գնա այս ինչ տեղը, Տիմոթեոսը թող գնա այն ինչ տեղը, հա, ինքը հոգ էր տանում եկեղեցու մասին, որովհետև գիտեր, որ գայլեր կան, մտնելու են և հոտը ավերեին, և այդ ամեն պատկերացրեք, մենք հիմա մտա մի հատ ընտանիք ունեմ ասենք ես, մտածում եմ ուշկումիտքս ես ընտանիքը, ոնց պահեմ, երեխես սովաշ չմնա և այլն, ասենք իմ մի ընտանիքն են, չէ, բայց այդ ընտանիքից առավել Աստված ինձ ուրիշ ընտանիք է տվել, իմ եկեղեցին, եղբարակցությունը, իմ քույր եղբայրները, հա, և ես չեմ կարող իմ համար մենակ ապրեմ, ես պետք է իմ կողքիների, հոգսերին էլ տեղյակ լինեմ։ Երբեմն մարդկանց թվում ա, որ ինչ-որ խմբի ղեկավար լինեն շատ հեշտ ա, շատ լուրջ ու ծանր պատասխանատվություն է, շատ լուրջ պատասխանատվություն է։ Եվ ես պատասխանատվության տակ մտնելով ասում ա, ես իմ վրա է վերցրել, ո՞նց է վերցրել, հոժարությամբ, հոժարությամբ է վերցրել իրա վրա, ասում ա, եկեղեցիների հոգսը, կատը կար մեկը ասում ա, որ ես հետը տկար չլինեմ, կամ մեկը, որ գայթակղվելու է ու ես չեմ վարվում, ասում ա, անհնար ա մեկը նեղություն կրել, ես է իրայի ցավ չքաշեի, շատ անգամ քույրերը, եղբայրները գալիս են, խոսում ենք, ասում ա, եղբայր ջան, ես ինչ խնդիր ունեմ, կարիք ունեմ, եթե անկեղծ սիրում ես այդ մեկին, դու էլ իրա հետ ոնց որ տառապես, ավոտում ես այդ մարդու համար, ազգականդ կլինի, բարեկամդ կլինի, ծնողդ կլինի, ով որ է, տենում ես անաստված ա, կամ տենում ես սխալ ճամփի վրա, ճիշտ աղոթում ես, բայց դու էլ հետը ցավ ես քաշում, ասում ես, աման, հանգարց ես բան չլինի, չկործանվի, չգնա, ավելի վատ բան չլինի, չես կարող հանգիստ մնաս, որպես մարդ նեղվում ես, տանջվում ես, եթե տեսնում ենք առաքյալները ցավ քաշում, ասում ա, կամ մեկը, որ գայթակղվելու վրա պտի ինգնի, պտի շեղվի ու չգնար, չբռներ, չասեր, ճամփեր, սխալա, խրատեր, եթե պետք լինի պարծնալ, իմ տկարությանը վերաբերվող բաներով պիտի պարծնալ, ուրեմն հլնայք, այսքան նեղություններ առաքյալը երբեք չենք իմանա, որ կասեր, բայց մարդիկ էին հայտնվել, սենց բաներով էին պարծնում, խեղճ առաքյալը ճար չունի, ասում ա, դե եթե դու պարծենում ենք, դե նայք ես ով եմ, բայց շարունակության մեջ հետաքրքիր բաներ ասում, ես ինչ որ ասում եմ, Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ օրհնյալ է Հավիթյան, գիտե, որ սուրտ չեմ խոսում, ես ինչ որ կարդացին, ասում է, եթե Աստծո առաջա հայտնի, ուրեմն երբեմն քրիստոնյաների մեջ մարդիկ կան, որ պարծենում են, տեսեք ես ինչ մեծ գործեր եմ անում, ըտենց չի, ծածուկ բաներ Աստված տեսնում ա, գաղտնի առած գործերը, գաղտնի նեղությունները, գաղտնի աղոթքները, որ մենք անում ենք ինչ-որ մեկի համար, Աստված վարձատրելու է, ինքը տեսնում ա, և առաքյալն էլ ես բոլոր նեղությունների մեջով անցնելով, ասում ա, ես սուրճ չեմ ասում, ես ամեն բան տիրոջ առջև պարզ ու հաստակա, Տերը գիտի ես ամեն ինչից։ Ուրեմն սիրելի քույրեր և բայրեր, այսօրվա պատգամ քրոջ վկայությունն էլ շատ հետաքրքիր է, մենք նեղությունների մեջ այսօր ամենքս էլ քիչ թե շատ հայտնվում ենք, մենք այո չպետք ա տրտնջենք, Օղոս առաքյալը ասում ա, ուրախ եղեք, նեղությունների մեջ մենք փարթ ենք ասում, այդ նեղությունը, որ հասել ա մեր վրա, ընդունեմ Աստծո ձեռքից, եթե ես այդ նեղությունը ընդունում եմ օտար մի բան, իմ խաղաղությունը կորում ա, տառապում եմ ես, գցում եմ ինձ աջ ու ձախ, երբ եմ ման գալիս,
Բայց եթե ես ասում եմ, ես Աստծո զավակ եմ, ես նեղությունը իմ վրա է եկել, ես ընդունում եմ, որ Աստվածը թույլ տվել է, որ իմ վրա գա, Աստծուց ընդունեմ այդ նեղությունը, սկսում եմ խոնարհվել։ Ասում եմ, Տեր Աստված, ինչի՞ ես թույլ տվել, որ ես այս նեղության մեջ լինեմ։ Ուրեմն մի բան ես ինձ սովորացնում, օգնի հասկանամ կանքը, օգնի այս նեղությունը համբերությամբ կրեմ։ Շատ անգամ նեղությունը չի վերանում մեր կյանքից։ Ինչ գիտենք, հիշում եք Իսրայելը, երբ որ տրտնջած Աստծո դեմ, անապատում այդքան տարի քայլում են, ոնց է, ոչ չեն տեսել։ Ինչի հենց տրտնջացին այդ պահին օծերը շատացրեց Աստված և սկսեցին խայթել։ Ուն գան Մովսեսի առաջ ասում են, Մովսես ջան, մի ճարար այս, օծերը մեզ կծում են, մեռնում ենք, ինչ անենք, Աստված էլ փրկության ձև ա տալիս։ Նայեք, օծերին չի վերացնում, ինչ անում, միջոց ա տալի նեղության մեջ, որ հույսը դնես դրա վրա։ Ասում ա մի պղնձե օծ կանգնացրա, ուն որ խայթի, և դուք նայեք այդ օծին, աչքերը վերև նայեք։ Գիտեք, որ օծ ենք տեսնում, ինչ ենք անում, մեր գլուխը ուր ա գնում։ Վրաս ներքև ենք նայում, ոտների տակ, որ անկարծոցը հետևից ողքից չգա։ Բայց ասում է, եթե վստահում ես, վերև նայի, նայի այդ պղնձի օծին, օծը կգա, չի գա, դու նայի տեղ հավատքով։ Պետրոս առաքյալը Հիսուսին էր նայում, ասեց, հերի քայլի ջրերի վրա, քայլեց, բայց հենց շեղեց Հիսուսից հայացքը, հսկա ալիքին նայեց, ընկղմեց ջրի մեջ։ Ուրեմն մենք նեղություններին չնայենք դժվարության ժամանակ, նայենք Հիսուսին, նայենք, վստահենք իր խոսքին, և Աստված ոչ թե օծերի սատկացրեց, այլ այդ օծերի մեջ փրկության դուռ բացեց։ Ուրեմն տեսնում ենք, որ երբ որ մենք հայտնվում ենք շատ հաճախ նեղությունների մեջ, Աստված չի վերցնում այդ նեղությունը։ Նեղության մեջ ինձ համբերելու զորություն ա տալիս, ինձ միջոց ա տալիս, որ ես այդ դժվարությունը կրեմ, ինչքան ժամանակ, չգիտեմ։ Հակոբոս առաքյալը շարունակելով ասում ա, եղբայրներ, երբ կերպ փորձությունների մեջ եք հայտնվում, այդ ամենը ուրախություն համարեք։ Ոնց կարա մարդը նեղություն, կյանքի մեջ լուրջ խնդիր ունի, հիվանդություն ունի, պրոբլեմ ունի, այդ ինձ ուրախանա դրա վրա, ոնց, չի լինի, ավելի պետք է տրտմենք։ Բայց առաքյալը ասում ա, ուրախություն համարի, ինչի՞, համարի, որտեղ վստահ է, որ Աստված գիտի քո ցավը, դարդը, և ինքը պատրաստ է քեզ օգնի, եթե դու շարունակես հավատաս, հույսը դնես իրա վրա, Աստված գիտի ինչ անել։ Եվ շատ հարցերի պատասխաններ, սիրելիներ, երկնքում ա, երկնքում, ոչ մեկ չգիտի այդ հարցի պատասխանը, երկնքում ա, և մենք պետք ա խնդրենք ասում, որ Աստված հայտնի ինչու։ Պողոս առաքյալն էր, ցավ ուներ իրա վրա, խայթոց ուներ, սատանայի հրեշտակը գալիս էր, ինչ էր անում, խայթում էր, ասում ա, երեք անգամ աղոթեցի տիրոջը, որ վերցնի, ցավը չվերցրեց ինձանից։ Ասեց, իմ շնորհքը քեզ հերիքը։ Մենք չգիտենք ինչ է ատես լինում, բայց եթե առաքյալներ ես դիտան մարդիկ, սենց նեղությունների մեջով են ասնում, դժվարություններ են կրում Հիսուսի համար, մենք այսօր եկել ենք Հիսուսի զավակ ենք դարձել, չենք ուզում մեր կյանքի մեջ, հենց մի փոքր նեղություն առնում, մենք մեղադրում ենք ասում։ Վերջերս մեկին տեսա, թշնամացել էր ասում, ինչի, ասում ա, բա Աստված ինչի թույլ տվեց այս բանը իմ հետ լինի, ու խռովել ա Աստծուց, նեղացել ա Աստծուն, դժգոհում ա, տրտնջում ա Աստծո վրա, ոնց կարա ասես լինի։ Բա մինչև այդ նեղությունը Աստված ուր էր քո կյանքում, ուր էր Աստված քո կյանքում մինչև այդ նեղությունը, ինչի լեն օրերիդ մեջ այդ Աստծուն չէի հիշում, որ հիմա նեղն ես ընկել, արդեն անցել ես Աստծուն հավատալու, լավ այլ, այո։ Շատերս դարձի են գալիս հենց այդ նեղություններից, ես էլ, ես վախի ու նեղության մեջ եմ Աստծուն ճանաչել։ Ինձ որ ասի դժով կա, դժով կես գնալու, վախից ասի, բայց չեմ ուզում ես դժով գնալ, ինչ անեմ, ասեմ, չես ուզում, դի հավատաս Հիսուսին, կյանքը հանձնես իրա, ու հենց Հիսուսին ես հավատում, մահն ու դժովքի վախը անցնում արդեն, լրիվ ուրիշ մի հոգեվիճակի մեջ ես հայտնում, շատ զարմանալի, հենց ուզում ես մեռնես արդեն, էլ չես մեռնում, բայց հենց վախենում ես չմեռնելուց, մեռնելու ես, իմացի, ուզես չուզես մեռնելու ես, լավ չի Հիսուսին հավատալով մեռնես, որ իմանաս, որ կյանքը Աստծո ձեռքերի մեջ առնել։ Արետա թագավորի կառավարիչը Դամասկոսցիների քաղաքում պահապաններ էր կարգել, որ ինձ բերեն, բայց ինձ պատուհանից խողովով պարսպից իջեցրին և փախա նրա ձեռքից։ Քանի անգամ ուզել են բռնել, ոնց ա փախել, քրիստոնյաները խողովով ասում ա պարսպի վրայից իջացրեցին ու գնացի հետևից։
Ինչ նեղությունների մեջով անցը Հիսուսի անվան համար։ Այսօր մենք մի փոքր նեղություն չենք ուզում Հիսուսի անվան համար համբերենք, կրենք, կամ այսօր աշխարհում քարոզում են, որ դու քրիստոնյա ես, դարձավ պիտի չունենաս, հոգս պիտի չունենաս։ Այո, մենք տրտմենք, դժգոհենք, երբ որ մեր քերքի պատճառով ենք մենք ընկել այս նեղության մեջ, մենք զղջանք, ապաշխարենք, դարձի գանք։ Բայց եթե ես Աստծո կամքն եմ կատարում, նեղությունների մեջ եմ, հարց տամ Աստծուն եւ ասեմ, Տեր, օգնյա լինի քո կամքը։ Էսի շատ կարևոր է, որ մենք այս բանը իմանանք, սիրելիներ։ Ուրեմն, երբ որ մեր քերքի պատճառով, մեր սխալների պատճառով նեղությունը հասել, մենք դարձի գանք, ապաշխարենք, զղջանք մեր արածների համար։ Բայց եթե մեր պատճառով չի, փորձությունը կողքից է եկել, մենք համբերությամբ, ուրախությամբ տանենք, Աստծուն հարց տալով տանենք, որ այդ նեղությունը օրհնություն վերածվի։ Եվ վերջի բանը, սիրելիներ, առաջալ այսքան բանը, որ գրելը, ինքը չէր կարա վստա ասել, մի հատ էլ ասում, Աստծո առաջ եմ ասում, ճիշտ եմ ասում, այսքան խոսքեր ինքը չէր կարա ասել, եթե չանցներ են ճանապարհը։ Աստված թույլ է տալի, որ մենք հատուկ ամեն մեկս ինչ-որ նեղություններով անցնենք, որ մեր կյանքի մեջ հանդիպելու ենք մարդկանց, որ մենք էլ առաքյալի նման վկայենք, ասենք, գիտես, ես էլ գիտեմ սովածությունը ինչը, ես էլ գիտեմ տառապանքը ինչը, ես էլ գիտեմ ցավը ինչը, այս ինչ ինչը են, բայց մենք որ չանցնենք, ոնց կարանք մեր կողքինին մխիթարենք, սփոփենք, օգնենք, եթե մենք այդ դժվարությունները չանցնենք, չկրենք դրան։ Ոչ թե մնանք դժվարությունների մեջ, այլ հաղթահարենք, հաղթահարելով անցնենք, Աստծուն ապավինած անցնենք։ Ուրեմն, այսօրվա այս խոսքը թող մեզ զորացնի, որ իմանանք մեր նման մարմնով շատ մարդիկ, շատ սրբեր, առաքյալներից սկսած, Հիսուսի անվան համար նեղություններ ու դժվարություն կրելով ավետարանը քարոզել են։ Այսօր հերթը մերն է։ Մենք ինչ միջավայրի մեջ ենք, ինչ ընտանիքների մեջ ենք, ինչ մարդկանցով ենք շրջապատված, սա մենք գիտենք։ Եվ մենք պետք է աղոթքով Աստծուն ապավինելով այս միջավայրի մեջ կարողանանք Քրիստոսի համը հոտը լինենք, Քրիստոսի բույրը տարածողներ լինենք եւ կարողանանք ավետարանը այս աշխարհի մեջ այդ մարդկանց հասցնենք, որովհետեւ այդ մարդիկ, ոնց որ Հիսուսն է ասում, հայրների սրանց, չգիտեն ինչ են անում, սրանք ընկած են լրիվ ուրիշ բաների հետև։ Բայց մենք չպիտի այդպես լինենք, մենք պետք է Աստծո խոսքը այս անգույն խավար աշխարհի մեջ լույսը տարածողներ լինենք։ Տերը թող ամենքից զորացնի, ուշ կարողություն տա Քրիստոսի խոսքերը ապրելու, պահելու եւ մեր կողքինների հետ վարժեցելու։ Ամեն։